Գերմեսներ, սրելի այորդիներ, գողջունենք ձեզ բոլորդ մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի բատվական անունով, գողջունենք նաև բոլոր անոնք, որոնք կհետևին մեզի համացանցի միջոցով և կամ հեռադեսիլի միջոցով, ICFN Get TV միջոցով, ուր որեք Աստված օրհնեցես, առողջ պահեցես և հավատքով հաստատ պահեցես։ Մեր պաշտամունքները կշարունակվին ամեն գիրակի։ Առավոտ 9:40 անցանկներեն լեզվով պաշտամունք, ժամը 11-ին հայերեն լեզվով պաշտամունք։ Եվ ունենք նաև Աստվածաշունչի սերտողություն ժամը 10-ին բոլոր դարիքներու համար և փոքրերուն անշուշտ նաև պաշտամունքի ընթացքին ժամը 10:30-ին փոքրեր իրենց ծրագիրները կունենան իրենց դասարաններու մեջ։ Այս բոլորին մեջ փառքը բադիվը Աստուծո։ Ուխպատ դերգամի ուխպատ երեգոյան կունենանք մեր եկեղեցվո ընտանեկան հավաքը, ընթրիքը և թալենչոն։ Բոլորդ հրավիրված եք միասին հաց ուտելու, զիրար վայելելու և մեր Աստուծո շնորհած մեր ծիրքերը նաև ցուցադրել, վայելել և արձոփարտալ։ Ուխպատ երեգոյան ժամը 7-ին եկեղեցվո ալաջաջի սրահեններս։ Կամփարևը իր ծրագիրները կշարունակե և դերգամի այս ամսվա վերջավորության այրերու այլ մարդոց համակումարն է, այլ մարդոց համակումարը մարդ 28-ին 30 է, բայց նաև գարելություն կա միայն շաբաթօր, եթե այլ մարդիկ կրնան, միայն շաբաթօր ալ գարելությունը կա, այսինքն ուխպատ շաբաթ գիրակի է, բայց եթե անձեր կան, որ միայն կրնան շաբաթօր նորեն բաց է։ Ինչպես նաև հաջորդող շաբաթը դիգիններու համակումարն է, նույնպես ուխպատ շաբաթ գիրակի, դիգինները եթե չեն կրնալ ամբողջ շաբաթավերջին հոնելալ կարելի է նաև միայն շաբաթօր լալ։ Դիգիններունը 4-6 ապրիլ է։ Եվ ապրիլ 27-ին, գիտեք ապրիլ ամիս ցեղասպանության, հարության ամսվան մեջ և ցեղասպանը մեր նախայրերուն արյունը գտապերքեդին մենք կհիշենք և մեր արյամբ գուզենք օգնել հիվանդին դգարին, որ հիվանդանոցի մեջ է։ Ուրեմն արյան դվսություն, blood drive ունենք ապրիլ 27-ը գիրակի առավոտ ժամը 9:01 Գարմիր խաչի Red Cross-ի հետ միասին եկեղեցվո սրահին մեջ։ Աղոթենք և աղոթքով առաջնորդվենք։ Սիրելիներ, այսօր ուրախությամբ և արձոփարտալով մեր մեջ կգտնվի վերաբադվելի Վիկեն Չոլակյան։ Վերաբադվելի Վիկեն Չոլակյան Հունաստանի Աթենքի մեր հայավետարանական եկեղեցվո հովիվն է։ Անհյուրապար հոսքը գտնվի և վերաբադվելի Չոլակյանի հետ հին բարեկամներ, հին եղբայրներ, որ դարիներ միասին ծառայած դարբեր գծերու մեջ Սուրիա, Լիբանան, Հունաստան և ցեզմե անոնք, որոնք արձակուրդով Հունաստան գուզենլալ, հիշեցեք, որ գիրակի օր երթակ Կոկինյոյի հայավետարանական եկեղեցին, որպես նաև քաչալեր ենք մեր քույրերն ու եղբայրները Հունաստանի մեջ։ Վերաբադվելի Չոլակյանեն խնդրեցինք, որ Աստծո խոսքին պատկամը և ողջունի խոսքին մեզի փոխանցե, ուրախ ենք վերաբադվելի արձոփարտ կտանք ձեր ծառայության, ձեր նվիրվածության հրաշալի երկու զավակներ ունին, Նարինե և Նորայր, Աստված օրհնե ձեզ և ձեր ծառայությունը, արիտը ձերն է։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով գողջունեմ ձեզ և ինձ համար իրավես ուրախություն է առաջին անգամ լալով ձեր եկեղեցին հետ միասին դերը բաշխել։ Մենք բարեկամ ունիմ, որ երբ որ բան գսեմ առաջին անգամ դարիքը ինչ է որ գսեմ։ Այո, եւ արիտ գուտա Աստված, որ մեր հաղորդակցությունը նորոգվի
եւ սկանք որ մինակ չենք մեր երկիրներում, մեր քաղաքներում մեջ առանցին չենք։ Նաեւ բարևներ կփոխանցեմ եկեղեցվո մեր ժողովրդին անունով եւ ինձ համար իրավես ուրախություն է նաեւ լալ գերգին մեր ծեր հովիվին վերաբադվելի Սերոբ Մգրդիչյանի եւ իր ընտանիքին հետ այստեղ ուրախություն է նորոգել մեր եղբայրական գաբը եւ հաղորդակցությունը։ Ասիկա իրավես Աստծո դրված օրհնություն է, բարգև է, որ հին բարեկամներ գրգին արիտներ գունենանք միասին կործելու եւ միասին մեր գաբերը նորոգելու։ Եվ նաեւ ուրախ եմ ցեզ դեսնել եւ արիտ ունենալ նաեւ ցեզի ծանոթանալու եւ գարկմանցեր արդեն ծանոթ են եւ գնորոգվին մեր գաբերը, բայց ուրախ եմ որ ցեզի հետ գրնամ այսօր դերը ճաշտել։ Հունաստան գարչ գերբով ներկայացնեմ Հունաստան հայ քաղաքը հիմնական 1922-ին հաստատված է 90,000 հայեր հոն հաստատված քաղաքական Թուրքիայեն մեկնելով բայց եւ այնպես առաջին 30 տարիներու ընթացքին վիճակները չեն ներած այդտեղ եւ ժողովուրդը գրգին ծրված է թե արդակախտ եւ թե գրգին ներքախտ եղած է փոքրացած է հայ քաղաքին տիպը բայց ադով հանդերձ գան դբրոցներ գան եկեղեցիներ երեք համայնքներով բայց հայաբեդրական եկեղեցին այսպես քիչ մգծգված է փոքրացած է բայց գշարնակվի ծառայությունը թե մեր եկեղեցիին մեջ եւ թե մեր եկեղեցիով հայ քաղաքին եւ անորամար Աստծո փառք կտանք որ այդտեղ գշարնակվի մեր դբրոցները հայաբեդրական դբրոցները թատրած են ունենք միան եկեղեցի Աթենքի շրջանի մեջ Կոկինյա ինչպես հիշված է եւ հաղորդակցություն ունենք որ Դագավին դան մեջ դերի գունենա Թեսաղոնիկե քաղաքին մեջ որ 500 կիլոմետր հեռու է Աթենքեն Ցերաղներու մեջ գհիշեք եւ որ Հունաստանի մեջ մեր հայ քաղաքը գարիք ունի նորոգվելու եւ ծառայությունները շարունակվելու այսօր Գուզեմ ցեզետ գիսվիլ Հովաննո Ավետարանեն 21-րդ գլուխ Ձանոթ հատված լալու է վստահ 15-րդ համարեն սկսյալ մինչև 17-րդ համար Ավետարան ըստ Հովաննու 21-րդ գլուխ 15-րդ համարեն սկսյալ լսենք դերոջը խոսքը երկյուղածությամբ եւ հավատքով Աշակերտները երբ ջաշերին Հիսուս Սիմոն Պետրոսին ասավ Սիմոն Հովնանի որդին զիս ադոնցմե ավելի գսիրես Անիգա ասավ անոր այո դեր թուն գիտես թե քեզ գսիրեմ ասավ անոր արածե իմ քարներս Նորեն երկրորդ անգամ ասավ անոր Սիմոն Հովնանի որդի զիս գսիրես ասավ անոր այո դեր թուն գիտես թե քեզ գսիրեմ ասավ անոր արածե իմ ոչխարներս Հիսուս ասավ անոր երրորդ անգամ Սիմոն Հովնանի որդին զիս գսիրես Պետրոս դրդմեցավ որ երեք անգամ իրեն ասավ թե զիս գսիրես Եվ ասավ անոր դեր, թուն ամեն բան գիտես, թուն գիտես թե ես քեզ գսիրեմ։ Ասավ անոր Հիսուս արածե իմ ոչխարներս։ Դերը օրհնե իր խոսքին ընթերցումը մեզ մե ամեն մեկուն հոգևոր կյանքի շինության եւ ծառայության մեջ։
Այս դեպքը, ինչպես գիտեք, Հիսուսի հարութենեն յետք դեղի գունենա, աշակերտները ցկնորսության վերադարձած, Գերբովը իրենց սովորական կյանքին Հիսուս հարություն գարնե եւ ոմանք շվարած, ոմանք վախծած, աշակերտները ինչն էլիկնին ցևոմը չէին գիտեր, իդ իրենց սովորական կորձին արհեստին գվերաթարնան։ Եվ գրգին Հիսուս գերևնա աշակերտներուն եւ ցկնորսություն գնեն եւ հատկապես այս խոսակցությունը դեղի գունենա։ Հիսուս կհարցնե Պետրոսին զիս կսիրես։ Եվ անշուշտ 3 անգամ ասելը գիտենք, թե որքան վիրավորական լալու է Պետրոսին, անմիջապես հիշեցուց Պետրոսին, որ 3 անգամ ուրացար եւ հիմա կհարցնե 3 անգամ զիս կսիրես։ Այս հատվածը, այս թեփքը Պետրոսի կյանքի մեջ հիմնական փոփոխության, ուժի, հավատքի նորոգության եւ վստահ ներված զգալու, նորոգելու իր նվիրումի արիթմն էր։ Եվ գիտենք թե Պետրոս որքան քարոզեց, չարչարվեցավ եւ գիտենք ինչպես ալմահացավ։ Եվ այս հարցումով Հիսուս կհանդիպի Պետրոսին, Պետրոս անգամ եւս Հիսուսի հետ երես կդեսնե եւ վստահ Պետրոս բոլոր այդ զգացումները ունի, որ հանցավոր կսկա, որ ուրացած էր խաչելության ժամանակ եւ հիմա թեմթիմաց այսպիսի հարցումը 3 անգամ եւ ասիգա եղավ նաեւ արիթմը, որ Պետրոս վերագանքնի։ Եթե ասենք ինչն է ամենեն կարևորը Աստվածաշունչի մեջ, հավատք, հույս, սեր, Պողոս Արաքյալ ինչ կսե սերը քերակույնն է։ Գտեսենք Հիսուսի շեշտը սիրո վրա, Աստծո սերը, մանավանդ Հովաննուի մեջ Աստված այնպես սիրեց աշխարհը։ Եվ գտեսենք, որ որքան շեշտ գտնե սիրո վրա։ Գիտեք, եթե քիչ մեր երևակայությունը դարածենք, Հիսուս Պետրոսի երևակայեցեք թե լավ, ասենք որ Տուն եւ ես Հիսուսի դեր էինք այդ օրը։ Գիտենք, որ Պետրոս ուրացավ, քեզ գամզիս, մենք խոնենք Հիսուսի դեր սեբենք։ Գիտենք, որ Պետրոս երես դարձուց հերացավ խաչելության ժամանակ եւ Պետրոսի հանդիպինք։ Ինչպես մենք պիտի վարվեինք Պետրոսի հետ։ Ինչ հարցում պիտի դնեինք Պետրոսին։ Չեմ գիտեր դուք ինչ հարցում պիտի դնեիք Պետրոսին, բայց ես գխորիմ, որ ես պիտի ասեի Պետրոս, անգամ եւս պիտի ուրանաս։ Պիտի ասեի արդյոք նայր, հիմա ես հարություն արի համբարձում ալ պիտի առնեմ եւ քեզի պիտի վստահեմ կորձը, պիտի գրնամ վստահել կորձս քեզի, ծառայությունս քեզի, քարոզությունս քեզի։ Պիտի ասեի հավատքդ իրապես հաստատ է։ Թերևս քննությունը անելու ենք հավատքիդ վրա, նախքան ծառայությունդ։ Չէ, քանի օքի ինձ հետ գրնա այդպես սկալ, չէ։ Եվ Պետրոսի քիչ մը այսպես հանդիմանական, քիչ մնալ այսպես խրադական բաներ վիդեսեինք եւ քննեինք զինքը, որ հարմար է արդյոք ծառայության։ Եվ բայց գտեսենք գրգին Հիսուս իր հարցումը սիրո մասին է, սիրելու մասին է։ Եվ ասիկա շատ կարևոր է սիրելիներ։ Գիտեք, մենք որպես մարտարարածներ, հավատացյալներ, եկեղեցի առաջնորդներ, եկեղեցականներ, եկեղեցի մեջ նվիրված ծառայողներ, որքան անգամ գսպաղինք
մանր մունոր հավատքի մանրամասնություններով վրա։ Եվ գտեսնենք, թե որքան պատրաստ է մարդկայինը բաժնելու։ Չէ ես այսպես կհավատամ, չէ ես այդպես չեմ հավատար, եւ կբաժնվենք, կզատվենք։ Եվ ասիկա որքան մարդկային է անշուշտ մեկ կողմեն, բայց մենք կանչված ենք Քրիստոսի պատկամը ցանկի, հավատքի, այո, բայց սերը որքան կարևոր, սերը որքան հիմնական է։ Ադիգա գտեսնենք Հիսուսի բոլոր ցանկի մանրամասնություններում մեջ։ Գտեսնենք, որ երբ հարցուցին իրեն, թե որ մեկ օրենքը կարևոր է, ամենեն կարևոր օրենքը Մովսեսի որ մեկն էր, Հիսուս ինչ պատասխանեց. Սիրե Աստվածդ, սիրե ամբողջ ուժովդ, էությունդ եւ սիրե ընկերդ։ Օրենք այդպես ասե ընելիքնից եւ չհարցուց եւ շատ անգամ ծառայության մեր հավատքի ծառայության մեջ մենք գտաղվենք եւ գործենք դարբերը լալ հավատամքի մանրամասնություններով եւ պետք է հիշենք եւ տեսնենք, որ Հիսուս որքան շեշտ դրավ սիրով վրա։ Քիրը գմերցնե, հոգին գնորոքե, գշինե։ Շատ բաներ կրնան գսել աս շուրջը։ Եվ շատ անգամներ մենք գտաղվենք ծառայության գերբին, ցևին, այո, կարևոր են այդ բոլորը, բայց առաջին դեղ մենք գսիրենք, տուն գսիրես, ես գսիրեմ դեր Հիսուսը եւ անոր համար գծարայեմ։ Հարցումը հստակ է, Հիսուսը ասավ զիս գսիրես եւ Հիսուս թեպի իրեն ուղեց սերը։ Ոչ է ուրիշ բան սիրելու։ Չսավ որ եթե եկեցին գսիրես ծառայե, եթե հովիվը գսիրես, բադվելին գսիրես ծառայե, չսավ Հիսուսը ասավ իր անձը զիս գսիրես եւ մեր սերը հիմնական սերը հոնգե գսկսի եւ գուղվի։ Երբ մենք դեր Հիսուսի վրա մեր սերը մեր ամբողջ էությամբ, ըսկացումներով, հոգիով, մտքով, մարմնով մեր սերը ունենք մեր մեջ գծարայենք։ Եվ այս էր իր խոսքը Պետրոսին։ Զիս անոնցմեն ավելի գսերես, այդ անոնցմեն այո դարբեր բաներ կրնան լալ, ճիշտ ուղեց անոնցմեն ավելի, մյուս աշակերտներն ավելի զինս գսիրես, կամ ցկնորցութենն ավելի զիս գսիրես, կորձերն ավելի զիս գսիրես, ինչ որը լա, զիս գսիրես, արածե քարներս։ Անշուշտ ամեն մեկուս կրնա դարբեր բան ասել, զիս գսիրես, սիրե գոհագիցդ, սիրե զավակդ, սիրե ծառայե գամոքնե եւ այլն։ Դերևս ամեն մեկուս կգան չէ այն բանովը, որ մենք զինք վշտացուցած ենք եւ գրգին Հիսուս գսե զիս գսիրես։ Ինչպես որ ուրացավ Պետրոս Արաքյալ, այդ դեր 3 անգամ զիս գսիրես ասելով իր սիրտը, իր վերքը, իր դգարությունը հաստատեց զորացուց իր դգարությունը։ Սերը քերակույն է եւ մեր եկեղեցիներում մեջ, մեր հավատքի կյանքի մեջ մեր անցեն անտին գետրոնական մեր սերը Աստծո վրա, որովհետև շատ մահարցեր կվադային, երբ մենք ենք, անձնասեր ենք մեր ծառայություններում մեջ, հոն է որ հարցեր կսկսին, մեր անձը այդքան կսիրենք, որ գուզենք ծառայել, մեր անձը սիրելուն համար, գարելի չէ։
Հիսուս կսե զիս կսիրես։ Եվ անորամար Հիսուս գհաստատե ասելով, որ այս սերը պետք է լա քրիստոնեական ծառայության կյանքին հիմնական շարժարիթը, վարելանյութը մեր մեջ։ Բավարար չէ բարձավես բարդականություններ կատարել, պետք է ընեմ ասիգա, ամոթ է եթե չնեմ։ Այս բարդականության զգացումներն անտին Քրիստոսի հանդեպ մեր ունեցած անգերտ սիրով եւ նվիրումով է թրթվելու ենք։ Սիրելիներ, այսօր այս հարցումը եկեղեցի կյանքի մեջ եւ երբ որ գսեմ եկեղեցի ոչ թե միայն հոս մենք եկեղեցի ընդհանրական այո գոչվինք այսպես, այս եկեղեցին գոչվի այսպես, այդ եկեղեցին գոչվի այդպես, բայց Քրիստոսի մարմինը լալով եկեղեցին մեկ ընդհանրական եկեղեցին է, որուն հանդեպ մեր սերը Քրիստոսի վրա լալով եկեղեցին գսիրենք։ Եվ գիտենք, որ Պետրոս Արաքյալ որքան ետքը նվիրվեցավ ծառայության, ուրացումի հարց չի գար, այլ ընդհակարակը խաչելությամբ մահացավ։ Ուրեմն եկեք այսօր արիտ սեբենք այս հարցումով, որ նաև մեզի գուկա այս հարցումը, բոլորիս այս հարցումը գուկա, ասելով, որ մեր սերը ճիշտ ուր է։ Այո, կյանքի մեջ շատ բաներ մեզ գկրավեն, գհետաքրքրվենք, գուզենք այսպես լալ, այդպես լալ, գուզենք այս ունենալ, այդ ունենալ։ Երբեմն գփափակենք ճաշտոն ունենալ, բայց Հիսուս գրավիր է ամեն մեկս իր անգյունի մեջ, իր կարողության մեջ, նույնիսկ ծառայելեն առաջ, քննել նայել, որ մեր սերը իր վրա հաստատ է։ Այսօր հավատամքներ աստվածաբանական կամ դարբեր ցևով գրանք քիչ մը եւս այսպես այնպես դարբերություններ լալ, բայց անոնք չէ որ մեզ բիդի ուղեն առաջնորդեն բայկարինք գրվինք, որ ես այսպես կհավատամ, այդպես կհավատամ։ Վերջով Հիսուս պիտի դարձնե զիս կսիրես ծառայե իմ դաշտիս մեջ։ Դերը մեր սերը ավելցնե, հաստատե եւ քննենք մենք մեզ, դեսնենք որ մեր սերը ճիշտ հոն է, ուր որ Հիսուս գրավիր է մեզի։ Թե մեր անձնական կյանքին մեջ եւ թե մեր եկեղեցական կյանքի եւ ծառայության մեջ։ Դեր արադաբես օրհնե ցեզ եւ ցեր նվիրումը սերը Աստծո հանդեպ։ Ամեն։ Շնորհակալություն վերաբատվելի Աստված օրհնապեր ծառայություն մատուցանե իր սիրով մեր բոլորին։ Մեր դերոջ սովեցուցած աղոթքը բոլորս միասին գաղոթենք, բոլորս միասին։ Tող մեզ սպասի
Արդիս մեր որպես եւ մեր թողումք մերոց բարդաբանած եւ մի դանիր զմեզի փորձություն այլ Զիքոյ արքայություն, զորություն եւ փառք Հավիտյանս։ Ամեն։ Եվ ինք խաղաղության Աստվածը ցեզ բոլորովին սուրբն է։ Ու ձեր հոգին, մարմինն ու շունչը անարատ բահվին, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ատենը։ Ու հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստուծո սերը, Սուրբ Հոգին, հաղորդությունը, առաջնորդությունը, պաշտպանությունն ու զորությունը ձեր բոլորին, ձեր ընտանիքներուն, ձեր հարազատներուն հետ լա։ Կացեք խաղաղությամբ, ամենագալն Աստված, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, բահե եւ պաշտպանե ձեզ, հիմա եւ միշտ Հավիտյանս։ Ամեն։